մենք աշխարհագրություն իմացող մարդիկ ենք։ Նախիջևանը որ կողմում է, Իսրայելը որ կողմում, եւ ԱՄՆ ռազմաբազաները որ կողմում։ Այսինքն անօթաչու թռչող սարքերը, որոնք եկել են Նախիջևանի օդանավակայան, նրանք ոնց ես մտածում եմ չէին կարող գալ ուղակի շփոթված ճանապարհին գային ընկնեին այնտեղ։ Այսինքն դրանք այլ ուղությամբ են, եթե ոչ հակառակ։ Այսինքն այս իմաստով սա ինչ ուղերձ է։ Կարող սխալմունք է, կարող Թուրքիա էր գնում, կարող իսկապես ուղերձ էին հղում Ադրբեջանին, դե մենք գիտենք որ Ադրբեջանում տարիներ, տասնամյակներ շարունակ բուծվել է նաև Իսրայելի մասնակցությամբ ռեժիմ, որը անհրաժեշտության դեպքում կարող է կիրառվել ընդդեմ Իրանի։ Եվ պատահական չի, պատահական չէր Ղարաբաղյան պատերազմը, պատահական չէր Ղարաբաղի հայաթափումը, ըստ էության ուղղակի թե անուղղակի գործ ունենք մի հատ շղթայի հետ, պատահական չի Ալիևի ռեժիմի այդ աստիճան կարևորումը Վաշինգտոնում։ Եթե մենք նայենք ուշադրություն դարձնենք, Հայաստանի հետ վերաբերվում են այնքանավոր դերևս, բայց տեսնում ենք Ալիևի հետի մարդիկ։ Հա, Ալիևի ընկերը, բայց մենք տեսնում ենք թե ինչ առանցքային կարևորություն է տրվում Ալիևին եւ Ադրբեջանին, ինչպես Միացյալ Նահանգների եւ Իսրայելի, այնպես էլ եվրոպական երկրների կողմից։ Իսկ այդ դեպքում Իրանի Իսլամական Հանրապետությունում հետեւություններ չէին անում, օրինակ 20 թվականի պատերազմի ժամանակ, այն իմաստով, որ այն տարածքները, որոնք Ադրբեջանը գրավում է եւ օդանավականներ սկսեցին կառուցել անմիջապես, դա վաղը մյուս օրը հիպոթետիկ, դե հիմա չենք ասում հենց հիմա, բայց հիպոթետիկ կարող օգտագործվել Իրանի Իսլամական Հրապարակային Իրանի Իսլամական Հանրապետությունը երբեք իրան թույլ չի տվել եւ չի տա պրոհայկական դիրքավորում ընդդեմ Ադրբեջանի, որովհետեւ Ադրբեջանը իրենց համար դիտարկվում է իրանական աշխարհի մի մասնիկը, որը նաեւ շիական աշխարհի մի մասնիկն է, որովհետեւ այդ նույն նահատակված Ալի Խամենեին ադրբեջանցի շիաների հոգևոր առաջնորդն էր։